Քաթարի մայրաքաղաք Դոհայում անցկացվող ծանրամարտի միջազգային ֆեդերացիայի Grand Prix մրցաշարում Հայաստանի ներկայացուցիչ Ռուբսիմե Խուրշուդյանը նվաճեց երկամարտի ոսկե մեդալը 87 կիլոգրամ քաշային կարգում, հավաքելով 232 կիլոգրամ։ Այս քաշային կարգում Հայաստանի մյուս ներկայացուցիչ Տաթև Հակոբյանը երկամարտում դարձավ բրոնզե մեդալակիր 230 կիլոգրամ արդյունքով։ Այս մրցաշարը վարկանիշային է 2024 թվականի Փարիզի Օլիմպիական խաղերի համար։ Ֆրանսիայի չեմպիոն ՊՍԺ-ն Պորտուգալական Պորտուն նվաճեցին Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակիչի վերջին երկու ուղեգրերը։ F խմբում ՊՍԺ-ն 1-1 հաշվով ոչ-ոքի խաղաց Դորտմունդի Բորուսիայի հետ և 8 միավորով գրավեց երկրորդ տեղը։ Իտալական Միլանը 2-1 հաշվով պարտության մատնեց անգլիական Նյուքասլ Յունայթեդին և 8 միավորով գրավեց երրորդ տեղը և հանդես կգա Եվրոպայի լիգայի 1/16 եզրափակիչում։ H խմբում Պորտուգալական Պորտուն 5-2 հաշվով հաղթեց Ուկրաինական Շախտյոր Դոնեցկին և 12 միավորով զբաղեցրեց երկրորդ տեղը։ Շախտյորը 9 միավորով երրորդն է և պայքարը կշարունակի Եվրոպայի լիգայի պլեյ-օֆում։ Ժամանակից շուտ 1/8 եզրափակիչի ուղեգիրը նվաճած Իսպանիայի չեմպիոն Բարսելոնան 2-3 հաշվով պարտվեց Բելգիական Անտվերպենին և առաջին տեղում մնաց 12 միավորով։ Եղխմբում Մադրիդի Ատլետիկոն 2-0 հաշվով հաղթեց Ռոմի Լացիոն և 14 միավորով գրավեց առաջին տեղը, Լացիոն 10 միավորով երկրորդն է։ Հոլանդական Ֆեյենորդը 1-2 հաշվով պարտվեց Շոտլանդական Սելթիկին և 6 միավորով գրավեց երրորդ տեղը, նվաճելով Եվրոպայի լիգայի պլեյ-օֆի ուղեգիր։ G խմբում Անգլիայի չեմպիոն գավաթակիր, Չեմպիոնների լիգայի գավաթակիր, Եվրոպայի սուպեր գավաթակիր Մանչեստր Սիթին հյուրընկալվեց սերբական Ցրվենա Զվեզդային։ Կատալոնացի Խոսեփ Գվարդիոլայի գլխավորած թիմն առավելության հասավ 3-2 հաշվով։ Ժամանակից շուտ 1/8 եզրափակիչի ուղեգիր ապահոված Մանչեստր Սիթին տարավ 6 հաղթանակ։ Գերմանական Լայպցիգը 2-1 հաշվով հաղթեց շվեյցարական Յանգ Բոյզին, որը 4 միավորով գրավեց երրորդ տեղը և պայքարը կշարունակի Եվրոպայի լիգայի 1/16 եզրափակիչում։ Տրանսֆերմարկետը ներկայացրել է Ռուսաստանի Պրեմիեր լիգայում հանդես եկող ֆուտբոլիստների նոր տրանսֆերային արժեքները։ Հայաստանի հավաքականի և Մոսկվայի Լոկոմոտիվի 24-ամյա պաշտպան Նաիր Տիկնիզյանի տրանսֆերային արժեքը աճել է 2 միլիոն եվրոյով և այժմ կազմում է 7 միլիոն եվրո։ Հայաստանի հավաքականի և Պարի Նիժնի Նովգորոդի 22-ամյա կիսապաշտպան Էդգար Սևիկյանի տրանսֆերային արժեքը կես տարում կրկնապատկվել է և այժմ կազմում է 1 միլիոն 800 000 եվրո։ Հայաստանի հավաքականի և Կրասնոդարի 19-ամյա պաշտպան Գյորգի Հարությունյանի Վերային արժեքը բարձրացել է 200 000 եվրոյով և հասել է 1 միլիոն եվրոյի։ Ֆրանսիայի հավաքականի Լոնդոնի Արսենալի կատալոնական Բարսելոնայի նախկին հարձակվող Ֆրանսիայի երիտասարդական հավաքականի գլխավոր մարզիչ Թիերի Անրին, Ֆրանսիայի չեմպիոն ՊՍԺ-ի և Ֆրանսիայի հավաքականի 24-ամյա հարձակվող Կիլիան Մբապեին խորհուրդ է տվել չհեռանալ Փարիզյան ակումբից։ Եթե ես լինեի Մբապեի տեղը, չէի տեղափոխվի Մադրիդի Ռեալ կամ այլ ակումբ։ Պետք է ավարտել այն, ինչ սկսել ես, ինչու հեռանալ։ Կիլիանը սիրում է ՊՍԺ-ին և բոլորը պետք է դա գիտակցեն։ Նա սիրում է իր ակումբը, որտեղ ամրացել է և դարձել այն ֆուտբոլիստը, որին մենք տեսնում ենք։ Ես ցանկանում եմ Մբապեին ՊՍԺ-ում տեսնել, մինչև վերջացել է Թիերի Անրին։ Մբապեն ՊՍԺ-ում հանդես է գալիս 2017 թվականից։ Նրա պայմանագիրը նախատեսված է մինչև այս մրցաշրջանի ավարտը։ Տրանսֆերմարկետը Մբապեի տրանսֆերային արժեքը գնահատում է 180 միլիոն եվրո։